Sokol Media Group-ը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Մի կյանքը բավական չէ աշխարհի խոհանոցի համն ու հոտը զգալու, բոլոր ճաշատեսակներն ու խմիչքները վայելելու համար։ Մենք առաջարկում ենք յուրօրինակ համեղ ճանապարհորդություն աշխարհի խոհանոցով և միասին կբացահայտենք շվեդական խոհանոցի գաղտնիքներն ու մեր հյուրի խոհարարական տաղանդը։ Ողջույն պարոն դեսպան և շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Շատ հաճելի է և ես շատ ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեմ շվեդական ուտեսներ ներկայացնելու հայ ժողովրդին։ Շվեդիայի թագավորություն, մայրաքաղաքը Ստոկհոլմ, գտնվում է Հյուսիսային Եվրոպայում, Սկանդինավյան թերակղզու վրա։ Բնակչությունը ավելի քան 9 միլիոն, պետական լեզուն շվեդերեն, հայ համայնքը մոտ 12,000։ Մորթեն Ehnberg, Հայաստանում Շվեդիայի թագավորության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար։ Ես հուսով եմ, որ մեր պատրաստած կերակուրը լինելու է շատ համեղ, որովհետև խոհանոցում կա մի այսպիսի նախապայման. Եթե ուզում ես կերակուրը համեղ լինի, պետք է այն սիրով պատրաստես։ Իհարկե, համաձայն եմ, ես սրտանց կպատրաստեմ, սա իմ ամենասիրելի կերակուրներից մեկն է, ես այն շատ եմ սիրում, ես սիրում եմ այս պարզ, բայց որակով ուտեսները։ Սա ձեր առաջին խոհարարական փորձությունն է, թե առհասարակ սիրում եք խոհանոցում համեղ-համեղ ուտելիքներ պատրաստել։ Ոչ, պատրաստելն իմ կիրքն է, ես դա շատ եմ սիրում։ Ես հենց այնպես չհարցրեցի, որովհետև ուզում էի պարզել, այսօր լինելու եմ խոհարարի կարգավիճակում, թե ասիստենտի։ Ոչ, դուք այսօր իմ օգնականը կլինեք, ես ձեզ կասեմ ինչ անել և հրամաններ կտամ։ Ինչ ենք ներկայացնելու մեր հեռուստադիտողին, ինչ ենք պատրաստելու։ Այս ուտեսը կոչվում է բիֆ ռիդբեյ և այն բաղկացած է երեք հիմնական մասերից՝ կտրատած տավարի միս, կտրատած կարտոֆիլ և խոշոր չափերով կտրածած սոխ։ Եվ այս ամենը տապակում ենք առանձին։ Գայթակղիչ համեմունքներ։ Դե արդեն սկսենք մեր ճաշատեսակը պատրաստելը, այն եթե չեմ սխալվում, դասական ուտեսներից մեկն է շվեդական։ Մենք պետք է սկսենք սոուսը պատրաստելուց, քանի որ այն պետք է մնա սառնարանում, մինչև կպատրաստենք, մինչև կտապակենք մնացած բաղադրիչները։ Այսպիսով մենք պատրաստելու ենք մեղրով և մանանեխով սոուս։ Մենք այստեղ ունենք մանանեխ, մենք ունենք մեղր, մենք ունենք մայոնեզ և թթվասեր։ Եվ ավելացնում ենք մի փոքր սպիտակ գինու քացախ։ Եվ համապատասխան չափով մայոնեզ։ Հիանալի է։ Հետո մի քիչ մեղր, 3 գդալ մեղր և նույնքան մանանեխ։ Ես խառնեմ, դուք ավելացրեք։ Ես ավելացրի 3 գդալ մանանեխ և վերջին բաղադրիչները, մի փոքր սպիտակ գինու քացախ, մոտավորապես 1.5 գդալ։ Հետո մենք այն խառնենք և դուք կարող եք նաև մի փոքր սև պղպեղ ավելացնել։ Եվ կես գդալ աղ։ Ահա, մեղրով և մանանեխով հիանալի սոուս։ Ինչ պետք է անենք հիմա սոուսը։ Սա հիմա մենք կդնենք սառնարանի մեջ, մինչև կպատրաստենք մնացածը։ Ա
Պարոն դեսպան, ինչ եք կարծում, խոհանոցը միայն քաղցը հագեցնելու միջոց է, ախորժակը բավարարելու, թե նաև երկիրը ներկայացնելու մարտավարություն։ Երակուրը իհարկե, մի միջոց է, որով դու կարող ես ներկայացնել երկիրդ, եթե կրքով և սիրով ես պատրաստում։ Ինձ համար դա մեդիտացիայի նման մի բան է, ես սիրում եմ պատրաստել և սիրում եմ, որ այն երկար ժամանակ է խլում ինձանից։ Իսկ ինչ եք կարծում, ինչ պետք է արվի, որպիսի հայկական և շվեդական խոհանոցի մշակույթը շատ ավելի ճանաչելի լինի աշխարհում և նաև տարածվի։ Պետք է անել հենց այն, ինչ որ մենք ենք հիմա անում, բայց ձեր դեսպանությունների հետ իհարկե։ Հետևեք, որ մարդիկ, ովքեր աշխատում են ձեր դեսպանություններում, ներկայացնեն հայկական ավանդական հրաշք խոհանոցը։ Ամենահայտնի թեկուզ և հորինված շվեդ միշտ քաղցած Կարլսոնը, ով ապրում էր տանիքում, իր ընկերոջը հյուրընկալվելիս առաջին հերթին հարցնում էր, թե ինչ կա ուտելու։ Կշտացնող սնունդը շվեդական խոհանոցի ամենանկատելի կողմերից է։ Շվեդական խոհանոցի մասին խոսելիս տեղին են այնպիսի բնորոշումներ, ինչպիսիք են պարզ, հասարակ, տնական, բայց և բավականի յուղոտ։ Շվեդները մեծ նշանակություն են տալիս բնության տված բարիքներին, հատապտուղներին, սնկերին և համեմունքներին։ Ուտեստները հեշտ են պատրաստվում, կարևորը լինեն կշտացնող, օգտակար և իհարկե բնական։ Հայերի նման շվեդներն էլ ձմեռվա համար սնունդ են պատրաստում։ Այստեղ շատ տարածված են տարատեսակ մարինադներն, ապուխտները, պահածոները, ջեմերը և այն ամենն, ինչ կարող է երկար պահպանվել։ Ծովային ուտեստներն այստեղ առաջին տեղում են։ Ծովամթերքները մատուցվում են տապակած, ապխտած, խորոված, եփված և տարբեր հավելումներով։ Տարատեսակ սոուսներ, կիտրոն, գինի, մանանեղ և այլն։ Շվեդները նաև տարատեսակ թխվածքի սիրահար են։ Քաղցր բլիթները և կարկանդակները շվեդական սեղանի անբաժան մասն են։ Որքան մեծ է լինում շվեդի այցելողների զարմանքը, երբ պարզվում է, որ նույնիսկ հացի տեսակների մեծ մասը քաղցր են։ Եվս մեկ ազգային յուրահատկություն, որն այսօր մեծ տարածում է ստացել ամբողջ աշխարհում, շվեդական սեղանն է։ Սակայն քչերը գիտեն, թե ինչպես այն առաջացել։ Իրականում դրա պատմությունը բավականին հին է։ Նոսր բնակեցված երկրի որևէ քաղաքում խնջույքի մասնակցելու համար ժամանում էին հյուրեր հեռավոր բնակավայրերից, ովքեր տեղ էին հասնում տարբեր ժամերի, իհարկե ճանապարից հոգնած և քաղցած։ Հյուրերին չսպասեցնելու համար սեղաններին մատուցվում էին ուտեստներ, որոնք կարող էին երկար ժամանակ թարմ պահպանվել։ Ապխտած և տապակած ձուկ, կարտոֆիլով աղցաններ, խաշած բանջարեղեն, չրերից պատրաստված հյութեր և իհարկե աղանդեր։ Այսօր շվեդական սեղանը համարվում է մարդկանց մեծ խմբերին հյուրասիրելու ամենատարածված և հարմար տեսակը։ Այս բոլորի հետ մեկտեղ շվեդները հյուրընկալ են, և անգամ եթե մի փոքր չգիրացած, ապա քաղցած Շվեդիայից հաստատ չեք հեռանա։ Դե կրկին անցնենք մեր շվեդական համեղ ուտեստին, բիֆրիդբերգին, և հիմա ինչն ենք կտրատում։ Now we start with the potato. Հիմա մենք կսկսենք կարտոֆիլից, կկտրատենք խորանարդիկներով։ Իսկ սիրում եք հայկական խոհանոցի ուտեստները։ Օ՜, իհարկե շատ։ Չէ, որ շատ նման է նաև հայկական խոհանոցին, մենք հիմա միսնենք տապակելու կարտոֆիլի, ինչը նաև հայկական խոհանոցում է շատ տարածված։ Հենց այսպիսի ուտեստ Հայաստանում չեմ փորձել, բայց ճիշտ եք, միսն ու կարտոֆիլը կերակուր պատրաստելու հիմնական բաղադրիչներն են, պարզապես կախված է, թե ինչպես եք այն պատրաստում։ Իսկ հայկական ավանդական կերակուրներից ո՞րն եք ավելի շատ նախընտրում։ Իսկապես շատ եմ սիրում ծովախեց գետնի քաբաբները, որ դուք պատրաստում եք գրիլի վրա։ Աշխարհում ոչ մի տեղ դրանցից չեմ կերել, դրանք այնքան համեղ են։ Օ, ես պետք է կտրատեմ սովը, կփորձեմ առանց հուզվելու։ Պարոն Ենբերգ, ես գիտեմ, որ Շվեդիայում բավականին մեծ հայկական համայնք կա։ Այ ձեր կարծիքով որքանով են հայերը ակտիվ երկրի տնտեսական, քաղաքական և մշակութային կյանքում։ Well, I think it's a good question. Շատ լավ հարց եք տալիս։ Մենք մոտավորապես 10,000 հայ ունենք Շվեդիայում։ Եվ մենք փորձում ենք հենց ձեր հարցը հետազոտել և տեսնել, թե որքանով են հայերն ակտիվ մասնավորապես տնտեսական հարցերում։ We found that the Armenians in Sweden. Մենք հասկացանք, որ իսկապես հայերը Շվեդիայում բավականին ակտիվ են, երբ դա վերաբերում է տնտեսական կամ բիզնես կյանքին։ Մենք նաև ունենք հայկական մշակութային բազմաթիվ համայնքներ։ Մենք ունենք մի ընկերություն, որը կոչվում է Շվեդ-Հայկական ասոցիացիա կամ նման մի բան։
Նրանք բավականին մեծ ակտիվություն են ցուցաբերում։ Բազմաթիվ մշակութային երեկոներ են կազմակերպում, խոսում են Հայաստանի մշակույթի մասին, հիշում են կարևոր իրադարձություններ, օրինակ 1915 թվականի դեպքերը։ Հիմա ամենազգայուն հատվածն է, երբ պետք է զբաղվենք հավկիտներով։ Այս ուտեսի հետ պետք է ուտել հումձու։ Պարոն Ehnberg, ես նկատեցի ձեր խոհանոցում բավականին շատ են գինիները, գինիների յուրօրինակ տեսականի ունեք։ Սիրում եք գինի խմել, թե ուղղակի սիրում եք հյուրասիրել։ Սիրում եմ երկուսն էլ։ Երբ ես գալիս եմ տուն, ինձ շատ հաճելի է գինի խմել, որով ես պատրաստում եմ։ Բայց իհարկե շատ հաճելի է, երբ ընկերներդ հետդ են լինում եւ խմում ես գինի պանրի հետ։ Իհարկե, հայկական պանրի։ Իսկ այս ուտեստի հետ ինչ են խմում ընդհանրապես։ Հենց այս ուտեստի հետ ավանդույթն այն է, որ խմես գինի, ներողություն, գարեջուր եւ շվեդական շնապս։ Հիմա մենք սկսում ենք պատրաստել։ Մենք կատարել ենք ողջ նախապատրաստական աշխատանքը։ Հիմա կսկսենք տապակել։ Կսկսենք կարտոֆիլից, որովհետեւ այն ամենաշատ ժամանակն է խլում։ Հիմա կարտոֆիլի ժամանակն է, այո։ Մեր կարտոֆիլը արդեն պատրաստ է, վարդագույնը նաև սոխը, հիմա ժամանակն է, որպիսի միսը տապակենք, այո։ Ինչպես եք վերաբերվում կենացներին, չէ՞, որ հայերը շատ են սիրում կենացներ ասել։ Դուք նրանց հետ շփվել եք շատ ձեր աշխատանքի վերումով, սիրում եք կենացներ։ Կենացները, երբի սրտ են, շատ լավն են։ Շվեդիայում մենք տարբեր կերպով ենք կենացներ ասում։ Մենք երգում ենք մեր կենացները։ Պարոն Դեսպան, փաստորեն մեր պատրաստած բաղադրիչները արդեն ամբողջությամբ պատրաստ են եւ միսը եւ կարտոֆիլը եւ սոխը եւ մնում է մեզ ընդամենը ձևավորել։ Ճիշտ այդպես, հիմա մենք ձևավորելու ենք։ Դե ուրեմն գնացինք աշխատանքի դեպի դիզայնը։ Ես ձևավորեմ այստեղ։ Ես կասեմ ինչպես անենք, որպեսզի դուք կարողանաք փորձ ձեռք բերել։ Ձևավորելու համար սա պետք է կենտրոնում դնենք։ Հետո մենք կպատրաստենք մսի, սոխի և կարտոֆիլի փոքրիկ եռանկյունիներ։ Օրինակ հայկական խոհանոցում կա մի ուտեստ, հատկապես խորովածը, որը երբ պատրաստում են, միայն տղամարդու ձեռքն է կպնում։ Շվեդական խոհանոցում կա այդպիսի կերակուր, որ միայն տղամարդն է պատրաստում։ Ոչ, մենք հավասարության կողմն ենք այդ հարցում։ Երբ փորձում եմ մտածել, օրինակ Սուրբ Ծննդի ժամանակ հայրս ունի մի յուրահատուկ առաջադրանք. պատրաստել մսագնդեր և հատուկ Սուրբ Ծննդյան խմիչ։ To make the meatballs and to make a special Christmas drink. Դա էր միակ ուտեստը, որ հայրս պետք է պատրաստեր։ Դա հատուկ Սուրբ Ծննդի համար էր։ Նրանից բացի, երբ ես մեծացա, նրանք երկուսն էլ պատրաստում էին։ Սակայն կային մի քանի ուտեստներ, որոնք յուրահատուկ էին միայն իմ հայրիկի համար։ Իսկ ձեր ամենասիրելի ավանդույթը, որ նույնիսկ մինչև հիմա ձեր ընտանիքում պահպանվում է։ Դա Սուրբ Ծնունդն է միանշանակ։ Մենք պատրաստում ենք ավանդական շվեդական սեղան։ Սմոգորսբորդ է կոչվում շվեդերեն։ Ծովատարեխով, սաղմոններով, մսագնդերով և խոզապուխտով։ Մի առիթով դուք խոստովանել եք, որ շատ երջանիկ եք, որ Հայաստանում եք ապրում և աշխատում, այլ ինչը կկարոտեք։ Ամենաշատը իհարկե կկարոտեմ հայերին։ Ես շատ ցանկալի մարդ եմ ինձ այստեղ զգում։ Զգում եմ ինձ ինչպես տանը։ Դրա համար ինձ շատ հեշտ էր այստեղ աշխատել, ընկերներ գտնել։ Եվ իհարկե Հայաստանի բնությունը և ուտեստները։ Երբ ձեր ընկերները ցանկանում են Հայաստան այցելել, ի՞նչ եք խորհուրդ տալիս, որտեղ այցելել, ի՞նչ ուտել։
Well, I have a few particular favorite. Մի քանի տեղ կա, որ ես խորհուրդ եմ տալիս, օրինակ Սևանը, որ գնան եւ տեսնեն։ Նորավանքն եմ շատ սիրում, շատ գեղեցիկ է։ Դիլիջանի մոտ պարզ լիճկա, որը շատ գեղեցիկ է։ Դա շատ յուրահատուկ տեղ է, եւ նրանք ամենահամեղ քաբաբն ունեն Հայաստանում։ Ես հասկացա, որ ձեր ամենասիրելի ուտեստը քաբաբն է։ Այո, այդպես է։ Իսկ երբեք փորձել եք պատրաստել քաբաբ, դուք ինքներդ պատրաստել։ Ոչ, երբեք չեմ փորձել, չգիտեմ թե ինչպես դա անեմ։ Կարծում եմ ժամանակն է, որ դա փորձեք։ Այս համեղ ուտեստին ինչ ենք ավելացնում։ Երկու շատ կարևոր բան է պակասում հիմա. Սոուսը եւ շնապսը։ Առաջինը ես կվերցնեմ սոուսը։ Հայկական ավանդույթներից ո՞րն եք սիրում։ Մի բան կասեմ, միգուցե չհավատաք, բայց ամենասիրելի բանը, որ ես անում եմ, եկեղեցի գնալն է։ Եվ մի մարդու կամ ինչ-որ բանի համար մոմ վառելն է, որ սիրում ես եւ հավատում ես դրան։ Ես դա շատ եմ սիրում։ Ավանդական ինչպես են դիմավորում շվեդները հյուրընկալության ժամանակ եւ ինչ տոստ են ասում, հա ինչպիսի կենաց են ասում։ Գիտեք, Շվեդիայում մենք այդքան էլ չենք կարողանում այդքան երկար եւ խելացի կենացներ ասել, ինչպես դուք Հայաստանում։ Փոխարենը մենք երգում ենք մեր կենացները, տարբեր երգեր կան կենացների տեսքով, բայց դրանցից մեկը կներկայացնեմ ասեմ այսօր ամենաավանդական։ Ես հաճույքով կվայելեմ։ Այսպես։ Հելան գոր խնգ հոփֆալալան լալան լեյ, հելան գոր խնգ հոփֆալալան լեյ, օդենսոն մինտե հելան թարան հելերինտե հալվան ֆոր։ Հելան գոր։ Բրավո։ Շնորհակալություն։ Խուն հոփֆալալ լալան լեյ։ Սա է կենացը։ Ինձ մնում է մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Շվեդիայի թագավորության դեսպանության գործերի ժամանակավոր պաշտոնակատար պարոն Մորթեն Էմբերգին մեզ իր խոհանոցում հյուրընկալելու համար եւ այս համեղ կերակուրը ներկայացնելու։ Վստահ եմ, որ ձեր հայաստանյան հիշողություններին կավելանա եւս մի համեղ հիշողություն։ Իսկապես հաճելի էր։ Շատ շնորհակալություն։